Լեռները Կհիշեն հեռուստասերիալի սիրված դերասանները շարունակում են վիդեոներ տեղադրել կադրից դուրս իրենց սոցիալական ցանցերի էջերում։ Այդ վիդեոներից մի քանիսը ներկայացնենք ձեր ուշադրությանը։ Ընտրասմեն էս պաշակովն խմենք կուրիկների կենաց։ Երկու քորը։ Երկուսն էլ մի բոյի։ Տեն տեն տեն։ Հաջան։ Նոր անդը նստած։ Այդեղ հայտն է նստած։ Նարեկը։ Նարեկ։ Այստեղ ձյաձյադամն է նստած, Վահագը։ Նորի ձյաձյադամ։ Ձյաձյադամ։ Այստեղ ձյաձյլովն է նստած։ Good morning to you. Դպրոցում հիշում եք ոնց էին ասում, good morning, good morning, good morning to you, good morning, good morning, we are glad to see you. You.